Անձրև էր գալիս, հեգ ու աղմկոտ, և շշուկ չկար փողոցում ոչ մի. միայն ուռին էր լալիս անաղմուկ, կանգնած էր այնտեղ, զառամյալ մի կին. լալիս էր կինը, տխուր վշտահար, կարծես ինչ-որ բան կորցրել է մի պահ. լալիս է կինը հեգ ու վշտահար, միայն ուռին էր, կարեկցում նրան. անձրև էր թափվում ջրհեղեղի պես, առանց այդ էլ թաց կնոջ թիկունքին, ուշադրություն նա չէր դարձնում կարծես վրան տեղացող ուժեղ անձրևին. լալիս էր կինը, տխուր, վշտահար, կարծես սպասում է նա ինչ-որ մեկին, լալիս էր կինը հեգ ու վշտահար, արդյոք ում էր նա սպասում կրկին: Պարզ էր ամենը ու հասկանալի, սպասում էր նա իր զինվոր որդուն, կանգնած էր այնտեղ տխուր տաղտկալի, սպասում էր նա իր մեռած որդուն: ձեռքով պահել էր ամուր գրպանը, ինչպես կպահեր որդուն նորածին: պահել էր այնտեղ վերջին ծրարը որդուց մնացած, մասունքը վերջին: Գրել էր այնտեղ. մայր իմ, չտխրես, կվերադառնամ ես մեր տուն կրկին, կգամ ինձ համար անուշ կերգես, թշնամին նույնիսկ մեզ չի բաժանի: Այսպես էլ մնաց երդումը թղթին, բայց մայրը մեկ է հավատում է դեռ, կվերադառնա որդին ինքիշ կրկին, ու մայրն իր համար անուշ կերգի: Մեռել էր որդին թշնամու զարկից, ողբում է մայրը իր որդու համար, կարծես անձրևն էլ ողբում է վշտից, ողբում է, ողբում որ հանգստանա: Անձրև էր թափվում ջրհեղեղի պես, ու ավելի էր ցավացնում նրան, կանգնել էր այնտեղ քարացածի պես, կարծես չէր խղճում անձրևը նրան, ոչ ոք չէր կարող սփոփել նրան, մոր սիրտը երբեք չի հանգստանա, միայն ուռին էր կարեկցում նրան, կարծես նա էլ էր կորցրել իր որդուն: Անձրև էր գալիս, հեգ ու աղմկոտ, և շշուկ չկար փողոցում ոչ մի, միայն ուռին էր լալիս անաղմուկ, կանգնած էր որդուն կորցրած մի կին: